Կառավարությունը հակակոռուպցիոն ունիվերսալ մարմնի գաղափարը առաջարկել ու ներկայացրել ազգային ժողովին։ Դուք կողմ եք այդ մարմինը, այդ կերպ հնարավոր է լուծել խնդիրները։ Գիտեք ինչ, ինքնին մարմինների ստեղծումը դեռևս չի խոսում արդյունավետության մասին։ Այսինքն մենք կարող ենք ստեղծել 10 մարմին, բայց դա չի նշանակում, որ ինքնին այդ ստեղծման հանգամանքը կարող է նպաստել կոռուպցիայի դեմ պայքարի արդյունավետությանը։ Մենք պետք է տեսնենք, թե արդյոք այդ մարմնի գործունեության սկզբունքները, այդ մարմնի ստեղծման և ձևավորման հանգամանքները տալիս են այդ հնարավորությունը, որ այդ մարմինը արդյունավետ գործի։ Որպես կանոն, եթե հիմք ենք ընդունում միջազգային փորձը, շատ երկրներում, այո, և շատ տարօրինակ կարող հանչի, բայց ամենարդյունավետ նման մարմինը գործում է Ռումինիայում։ Ռումինիայում առանձին մարմին գոյություն ունի, որը բազմաթիվ մեծ լայն լիազորությունները ոչնված է և շատ արդյունավետ է գործում։ Հիմա դրա օրինակը, եթե կիրառվի Հայաստանում, այսինքն ֆորմալ տեսակետից, դա դեռևս չի նշանակում արդյունավետություն, բայց ես վստահ եմ, որ այդ մարմնին տրված ինստիտուցիոնալ անկախության երաշխիքները այնչափ կլինեն, որ մենք իրոք արդյունավետ կարողանանք պայքարել կոռուպցիայի դեմ։ Ավելին, այդ մարմնի ստեղծումը ինքնին կարող է զսպիչ նշանակություն ունենալ։ Դեռ գործունեությունը չսկսեց, արդեն թերահավատություն կա այդ մարմինը։ Վերջո այդ մարմինը ստեղծել է բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովի հիմքի վրա, ու այդ մարմինը ինչ է արել կոռուպցիայի դեմ պայքարում այս վերջին 4-5 տարիներին։ Տեսեք, այդ մարմինը, այդ բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովը, ինքը դասական առումով անկախ մարմին է։ Հիմա դուք կարող մենք կարող ենք այո գնահատել նրա արդյունավետությունը գործունեության, պետք է նկատի ունենանք, որ այդ մարմինը չի ունեցել այն բոլոր գործիքները, այն բոլոր լծակները, որոնք կապահովեր մեզ համար տեսանելիություն, այսինքն հասարակության համար նրա գործունեության տեսանելիություն, չուներ լծակներ։ Այսինքն այդ էթիկայի հանձնաժողովը ըստ էության չունի անգամ հայտարարագրի համադրման արդյունքում որևէ որոշում, եզրակացություն կամ այլ ֆունկցիաներ։ Հիմա այս հակակոռուպցիոն մարմնի ստեղծման գաղափարը հենց դրանում է, և այո, հենց էթիկայի հանձնաժողովի բազայի մարմինը, որ էթիկայի հանձնաժողովը բավականին լուրջ և արդյունավետ բազա ունի հայտարարագրման, հայտարարագրի համադրման, հիմա մենք ստեղծում ենք մարմին, որին տալիս ենք լրացուցիչ գործիքներ, որպեսզի այդ հայտարարագրերի հիման վրա ինքը կարողանա արդեն և վերլուծությունների, և համադրությունների, և այլ պետական մարմինների տեղեկություններ ստանալու արդյունքում արդեն կայացնի համապատասխան։ Բայց այս ներողություն գործնական տեսակետից ոչ մի բան, և հիմա մենք ասում ենք նոր մարմինա և այլ եւ այլ, բայց այն հանգամանքը, որ դա ստեղծվում է հենց էթիկայի հանձնաժողովի բազայի հիման վրա, սա խոսում է այն մասին, որ էթիկայի հանձնաժողովը բավարար և արդյունավետ հիմք է, որի վրա կարելի կառուցել մյուս բոլոր լծակները։ Այսինքն նոր մարմինը ինքը ոչ թե ինստիտուցիոնալ տեսակետից, այլ ավելի շատ լիազորությունների ծավալի։ Չեք գտնում, որ պետք է այդ մարմինը ունենա առանձին իրավապահ գործառույթներ, ինչպես որ պնդում է քաղաքացիական հասարակությունը։ Ես կարծում եմ, գիտեք, քաղաքացիական հասարակությունը որ պնդում է, որ պետք է ունենա իրավապահ գործառույթը, դա պետք է սահմանադրությունից բխի։ Մեր սահմանադրության մեջ հստակ սահմանված է, թե իրավապահ գործառույթը ով է ունենում։ Օրինակ Ռումինիայի այդ օրինակով մեր իրավապահ պաշտպանները վստահ եմ այլ օրինակներ ունենան, այդ մարմինը ունի և քննչական ֆունկցիա, և դատախազական ֆունկցիա, բայց մեր սահմանադրությամբ հստակ սահմանվել է, որ դատախազական ֆունկցիա ով իրականում իրագործել միայն դատախազությունը, քննչականները, այսինքն առանձին սահմանված են։ Հետևաբար որևէ այլ մարմին, եթե օրենքով զուտած քննիչի կամ դատախազի ֆունկցիա, դա ուղղակիորեն հակասելու է մեր սահմանադրությանը։ Ազգային ժողովը կարա սահմանադրությունը փոխի։ Ազգային ժողովը կարա սահմանադրությունը փոխի, ճիշտ եք ասում, բայց եթե մենք սահմանադրություն ենք փոխում և ստեղծում ենք այնպիսի լրացուցիչ նոր հանգամանք, որը կունենա օրինակի համար կոռուպցիայի անցագործությունների քննության իրավունք, այսինքն կոռուպցիոն անցագործությունները քննող քննիչ և դատախազ, վաղնել մենք կարող ենք ստեղծել օրինակի համար այդ նույն սկզբունքից ելնելով երեխաների իրավունքների դեմ կատարվող հանցագործությունների առանձին քննիչ և դատախազ։ Կոնցեպցիան կխախտվի, իսկ կոնցեպցիան կառուցված է նրա համար, որ և քննիչը, և դատախազը դրանք միասնական և կենտրոնաձիգ համակարգեր են։ Հետևաբար կոնցեպտուալ տեսակետից դա ուղղակի կհակասի մեր սահմանադրությանը, ոչ թե զուտ ֆորմալ հոդված փոփոխելու առումով։